Լոս Անջելեսում բնակվող երիտասարդ հայ բժիշկներին, փաստաբաններին եւ այլ մասնագետներին միավորող Armenian Eagles Foundation-ը ստեղծվել է 2016 թվականին, քառորդյա պատերազմի օրերին։ Մինչ օրս կազմակերպությունը բարեկորցական տարբեր ծրագրեր է իրականացրել Հայաստանի սահմանամերձ շրջաններում։ Արդեն մի քանի օր է կազմակերպության պահեստում մարդկանց հոսքը չի դադարում։ Լեռնային Ղարաբաղից տեղահանված երեխաներին, կանանց եւ տղամարդկանց համար հագուստներ են բերում հայ համայնքի մեծ թվով ներկայացուցիչներ։ Հասկանում եք, մեր արցախցի բարեկամները շատ կարիք ունեն։ Այսի ամենանվազագույնը, որ գոնե մենք կարող ենք կազմակերպենք հագուստի հարցով իրանց կողնակ օգնենք։ Այս պահին կտեսնում եք, ինչքան հավաքվե եւ հենա այսի 1/3-ն է, ագին գալիս է, առաջայինը ձմռային շորեն ենք փորձում գրկենք։ Եվ ընթացքում մնացած է կգրկենք, համ նավով, համ մեր սամայլոտով պիտի գրկենք, հնարավորի շուտ հասնի իրանց։ Կազմակերպության հիմնադիր Անդրանիկ Բալոյանի խոսքերով այսօր առավել քան երբեք անհրաժեշտ է լինել միասնական։ Ըստ նրա, այս կերպ մեծ թվով կամավորներ ցանկանում են Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված քաղաքացիների հոգսերը փոքրիչ թեթևացնել։ Ամենադժվար պահն են իրանք ապրում, հայրենիք են կորցրել, գալիս են, նայում են, մենք ինչքան պատրաստ ենք իրանք կարողանանք օգնենք, մեր աղբեր քուրերն են։ Եվ մենակ Հայաստանը պետք չի օգնի, սպյուրտն է պիտի օգնի, մենք պարտավոր ենք, պարտականություն ունենք իրանց հանդեպ, մանավանդ որ հնարավորություն է մեզ ստեղծելու, կարողանում ենք սենց մի բան կազմակերպենք։ Մասնագիտության փաստաբան Իվետա Հովսեփյանն է։ Կամավորության սկզբունքով միացել է բարեկորցական աշխատանքներին։ Նախ խնամքով դասավորում է հագուստները, ապա ըստ հերթականության տեղադրում Հայաստան ուղարկվելի կարգերում։ Շոր դոնեյշն ենք հավաքել, որ ուղարկենք Հայաստան մեր Արցախի քույրիկ եւ եղբայրների համար, նաեւ երեխաների համար, շատ շորեր, ինչպես որ տեսնում եք, շատ աջակցություն ենք ստացել մեր հայ community-ից, շատ շնորհակալ ենք ձեզանից։ Այս ինչ որ անում ենք, այս գործը շատ ընտանիքներին է օգնելու, գիտենք բոլորս ուզում ենք ինչ-որ ձևով օգնենք։ Բարեկորցական կենտրոնում անում են հնարավորը, որպիսի որքան հնարավոր է շուտ արկղերը հասնեն Հայաստան։ Տեսնում եք, դոնեյշներ չեն դադարում, դեռ մարդիկ բերում են եւ շատ ավելի ասել են, որ պիտի բերեն։ Շատ շնորհակալ ենք մեր հայ ընտանիքներից, քույրերի եղբայրներից, ընկերներից, բոլորը, որ ուզում են ինչով կարող են օգնել մեր հայ ընտանիքներին Արցախից, որ գալիս են Հայաստան։ Armenia Miriam, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելես։